Չէ, բայց դալիճ ինչպես տեսակ եւ դալիճային հանդիպումներ եւ առաջին եւ առաջինն է, բայց վերջինը չի։ Հիմա հանդիպներ կլինեն բարբերաբար։ Բա կլինի Վանաձորում, ապա քեր մարդկանց հետ, որովհետեւ դրսում ինչպես դեք հիմա դժվար է հավաքվածը, բայց ցուրտ է եւ անմիջական խոսակցություն չի լինի։ Դալիճային հանդիպման ֆորմատը ընտրել, որ անկեղծ խոսակցություն լինի։ Եվ մարդկանց նախ ներկայացրի նոր մոտեցումները եւ նաեւ հարցերի կարողանանք պատասխանել։ Շիրակցիների մի խումբ նաեւ ճանապարհներ փակել։ Խնդրեմ անդրադառնաք, տեղեկություններ կան, ովքեր էին այդ քաղաքացիները, որտեղ տեղեկատվություն շրջանառվեց, որ քաղաքական պայմանագիր հուսալության կողմից է, հա, սատրանքներ։ Դաշպայությամբ չեմ կարող ասեմ կազմակերպիչ ովքեր են եղել, բայց ճանաչում եմ քաղաքացիական պայմանագրի կողմից պետք է սադրանք լինել, դա բնական է։ Եվ տեսակ, որ մի 20-30 հոգի մարդ են, ցավոք սրտի շատ տգեղ խաղ են խաղում, հաշվանելով, որ Շիրակի մարզից 60-ից ավել գերավարված անձինք կան, դրեր են տարածում, որ եթե ընդդիմությունը գա, այս հարցը չի լուծի, կասի, եթե դուք ասեն ձեր երեխաներին եք ուզում գնացեք Նիկոլից ուզեք, եւ մարդկանց կապում են այսօրվա իշխանության, շատ տգեղ բան են անում, փորձում են իրենց կատերած զախողումը կոչեն, եւ մարդկանց այդ ցավի վրա փորձում են քաղաքական դիվիդենդներ շել։ Շատ տգեղ էր, բայց տեսակ ունի 20 հոգի մարդեր ընդհանրապես։ Այսինքն այստեղ 30 անգամ ավելի շատ մարդ կար, քան թե նրանք ովքեր ճանապարհ էին գալիս։ Այդ ընտանիքների հետ զրույց, հանդիպում կամ նման մի բան հասկացնելու, որ այնպես չէ, հայրենիքի փրկության շարժումն է խանգարում տղաների հետ վերադարձին, եղել է կամ պատրաստվում եք։ Բազմաթիվ անգամներ հանդիպումներ եղել նաև նման, նաև գերիներ ունեցող ընտանիքների հետ, իհարկե ներկայացվել այդ ամեն ինչը, եւ փորձել ենք ներկայացնել, հասկացնել, որ հասյատել, ում որ դուք մեղադրանք եք ներկայացնում, սխալ հասյատել եք ընդդեմ։ Այս իշխանությունները ցույց տվեցին, որ զախողել են, չեն կարողանում այդ հարցը լուծել, ունակ չեն։ Պարզ հրամանություններ, եթե նրանց իրենք մտածեին գերիների մասին, գերիների վերադարձի հարցը գոնե առաջինը կդինեի նորակարգում։ Որովհետև պարզ դու զիջեցիր ամենին, զիջեցիր քարվաճառը, զիջեցիր քաշաթաղը, զիջեցիր այն տարածքները, որտեղ թուրքը չէր մտել, չէր կարողացել մտնել, հիմա էլ ինչպես պետք է ճնշում բանացնես, որ գերիներին վերադարձնես։ Իրենք իրենց շահ հնարավորությունը բաց թողեցին, կամ դավաճանության հետևանքեր, կամ կատարյալ ապիկարության հետևանքեր, այլևս որևէ բան չեն կարողանան։ Պետք է գան նոր ուժեր, ովքեր պարտվածի բարդությունից ազատ լինեն եւ կարողանան այդ հարցը լուծեն։ Որովհետեւ հիմա չի լինում, տեսեք, կեղծ ընդդումներ են տարածում, ասում են այդ հարցը պետք է քննարկվի, բայց հանդիպումից մի օր առաջ, ամսի 10-ին հունվարի, Կրեմլը պաշտոնապես ասել, որ այդ հարցը չի լինելու, ասեմ, քննարկվելու են միայն այդ կոմունիկացիոն խնդիրները։ Էլի մարդկանց շարունակում են խաբել։ Գիտեք, դա խաբում են, որպեսզի կարողանան պայն այդ մարդկանց պատանդ են պահում, սինակնկալիքներն առաջացնում, թե իրենք կարող են լուծեն։ Իրենք որևէ բան չեն կարողանում, նոր ուժեր պետք է գան, որպեսզի այդ հարցը կարողանան լուծեն։ Դուք խոսում եք նոր ուժերի մասին, հանդիպումը նրանց նախկինները անվանում։ Գիտեք, իսկ ովքեր են նախկինները, ովքեր են նորերը։ Նախկինը նրանք են, ովքեր են եղել են նորերից առաջ, բայց սրանք նախկին են պիտակավորում ցանկացած մարդու, ով իրենց դեմ է, ով իրենց կողմ է, նախկին չեն պիտակավորում։ Տեսեք, Ջանգիրյանին առաջարկել են ԲԴԽ-ի անդամ, լավ, Ջանգիրյանից ավելի նախկին հնարավոր է պատկերացնել։ Իրենց կառավարությունում, իշխանությունում, տեսեք, ինչքան նախկիններ կան։ Նախկինում եղել են լավ պաշտոնյաներ, նախկինում եղել են վատ պաշտոնյաներ, չի կարելի բոլորին, այսինքն, սա նախկին է, սա ներկա է։ Եվ ելի եմ ասում, նախկինի սահմանումը նայ, ով իրենց հետ չի նախկինը։ Հիմա 17 ուժերի մեջ կան կուսակցությունները, որոնք նոր են ստեղծում։ Իրենց կմոտ կան մարդիկ, ովքեր 25 տարի եղել են իշխանություն, տարբեր իշխանությունների մաս են եղել։ Էդ ոնց եղավ, մի մաս եղավ նախկին, մի մաս եղավ ներկա։ Եվ ավելի վատ բան են անում, 30 տարվա ընթացքում 30-30 այդ թիվն են անընդհատ տիրաժավորում, այսինքն վարկաբեկում են անկախության գաղափարը, այսինքն անկախության տարիներին Հայաստանում բոլորը վատն են եղել, դրանով դու մի անգամից անկախության գաղափարին ես հարված հասցնում։ Այս պայմաններում եթե մենք ունենք ինքնիշխանության զգալի նվազում, հիմա էլ խփում են բուն անկախության, բուն անկախ պետականության գաղափարին, աթոռը պահելու համար էլի եմ ասում, վարկաբեկում են անկախության գաղափարը։ Տրանսպորտային ուղիների, այսպես ապաշխարհափակումը, դա ինչ կտա ենթակառուցվածքների վերականգնումը, փորձում են տնտեսական լայն հնարավորություններ մտցնել։ Նախ հարցը առաջինը տան, որպեսզի դու կարողանաս դուրս գաս արտաքին շուկա, ինչը նիվան պետք է արտադրես։ Այս 2.5 տարվա ընթացքում ինչ նոր բան սրանք փորձեցին արտադրել։ Փաշինյանը գնաց լենդ կտրեց մերձավանում կենցաղային տեխնիկայի գործարանին։
որևէ մեկը չի տեսել, չէ՞, հայկական արտադրության լվացքի մեքենաներ, սա գազօջախներ եւ այլն։ Կամ գնաս Վանաձորում լենդ կտրես գազաբալոնային կան համակարգերի, որևէ մեկը դա չի տեսել։ Ահա որևէ արտադրանք չեն ստացել, որպեսզի վաճառեն։ Երկրորդը, ես շատ կուզենայի տեսնեի, ով կլինի այն մարդը, որ առաջարկված է այդ երթուղիով Հայաստանից գնա Ռուսաստան, ամբողջ Ադրբեջանի տարածքով գնա։ Ով կլինի այն բիզնեսմենը, ով ապրանքը կառաքի այդ ճանապարհով։ Մոտ ինքնարժեքը թող փորձեն հաշվել։ Եվ երկրորդը, Հայաստանը հավասարիվես չի բանակցում Ադրբեջանին։ Եվ ակնկալել, որ կլինի փող շահավետ գործար, հնարավոր չի։ Հաղթողը պարտված է, եթե փող շահավետ բան չի առաջարկի, դա բլեֆ է։ Եվ էլի մի բան, գիտեք, այնպես ենթակառուցվածքային հարցեր, առևտրի հարցեր, խոսում է դրա մասին միայն խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո, քանի դեռ մեր միջև կոնֆլիկտ կա, եւ կոնֆլիկտը կա, որովհետեւ իրենք մեր հայրենիքն են գրավել։ Ինչպես են առևտրի մասին խոսում։ Հասկանալի է, չէ՞, որ եթե որևէ խնդիր առաջանա, այդ ճանապարհները վարկյանական կփակվեն։ Եվ ենթակառուցվածքի մասին խոսում միայն այդ ճանապարհը չի, վստահ եմ, որ նաեւ շոշափել է Հայաստանից դեպի Հայաստանի արցախյան մաս տանող նոր ճանապարհի խնդիրը, որ Ադրբեջանն ասում է, չէ՞, պայմանավորի այդ հայտարարության մեջ է կար, Բերձորը շրջանցող նոր ճանապարհ, այսինքն այդ ամեն ինչը էլի ի վնաս Հայաստանի է։ Ինչքան էլ իրենք փորձեն ցույց տան, որ սրանով Հայաստանը կշահի, դա պարզագույն բլեֆ է, թե քաղաքական առումով, թե տնտեսական առումով։ Իսկ եթե սահմանները բացեն, շատ ավելի վատ կլինի։ Գյուղատնտեսական արտադրանքը Թուրքիայից Ադրբեջանից սկսա կլծվի Հայաստան։ Նայեք, իրանք ինչքանով են սուբսիդավորում իրենց գյուղատնտեսությունը, մենք ինչքանով ենք սուբսիդավորում մեր գյուղատնտեսությունը։ Պարզ բլեֆ է։ Փորձում են ուղղակի ասեմ, որ գիտեք, ստեղ կորցեցին, բայց այն նույնը խոսքն է։ Սերգոջան լավ չես ապրի։ Հիմա ասում են Ղարաբաղի հարցը լուծվեց, Սերգոն եւ Պողոսները լավ կապրեն։ Պարզ մարդկային ուղղակի ոչ բարձր կրթական ցենզի չարաշահում։ Բայց քաղաքական ինչի մասին է խոսքը, տեսեք, որ հարց ընդհանրապես օրակարի չի։ Եվ Ալիևի արտահայտությունը Ղարաբաղի հարցին մնացել է անցյալում, վերջ իրանց համար հարցը լուծված է։ Մենք համաձայն ենք դրա հետ, իհարկե համաձայն չեն։ Հենց այդ հարցը բարձրացրած կոմունիկացիան կկտրվի։ Այսինքն առաջնային ու երկրորդականի հետ խառնում են, դիտացաբար են խառնում, որպեսզի կարողանան մարդկանց ուղղակի կապեն։ Ինչ է վանում են այս վերջերս տարիների ընթացքում։